Երևանի 2080 համյակի տնակատարությունը եզրափակեց կամերային երաժշտության տարը տեղի ունեցած համերգը։ Համերգի բուն նյութը Երևանի մասին հինունոր երգերն էին, իսկ կենտրոնում Երվարդ Երզնկյանի ղեկավարած ազգային ռադիոյի էստրադային սիմֆոնիկ նվագախումբը, որի նվագակցությամբ ելույթ ունեցան ոչ միայն հանրաճանաչ կատարողներ, այլև կոնսերվատորիայի ջազային արվեստի նորաստեղծ բաժնի ուսանողներ և նույնիսկ երեխաներ։ Դա առաջին փորձն էր այս համերգը սիրահարվում կազմակերպել էստրադային համերգ, որը կարծես թե հաջողությամբ սկսվեց։ Ռուսան Վարդանյան, Աղվան Հարությունյան, այսպես։